Պարոն Սիմոնյան, ես հարց ունեմ։ Այնուամենայնիվ պատգամավորը կոնկրետ հարց է տալիս, ասում է կոնկրետ համայնք է նշում, ասում է երբ է լինելու։ Հիմա կովիդ ա եղել, ուրիշ պատճառ ա եղել, համայնքը մեծացել է, իրանք կարող են կազմակերպել, իրանք չեն կարող կազմակերպել։ Դուք փոխնախարար եք։ Պրոբլեմա ա եղել, երբ է այդ նշված գյուղերի, տարածքների հարցը լուծվելու։ Ես ձեզ խնդրում եմ, ես հասկանում եմ, որ հիմա դուք ստեղը տեղից չեք կարողանալու կոնկրետ ինչ-որ թիվ ասեք եւ էլ ձեր յուրաքանչյուր պատասխան ինչ-որ ընդհանրական բնույթ է կրելու։ Ես ձեզ խնդրում եմ գրավոր ինձ, ես եթե պետքա գրավոր ձեզ հարցը կուղարկեմ հնչեցված պատգամավորի, գրավոր ինձ պատասխանեք, որովհետեւ ճիշտ է ասում ինչ որ ասում է։ Ճիշտ է ասում, մինչև 19 թիվը չի եղել։ Այդ չի եղել, նշանակում է պիտի մի եւս մինչև 2029 թվականն էլ չլինի, հա։ Խնդրում եմ գրավոր ինձ պատասխանեք, երբ է այդ հարցը լուծվելու, ով է մեղավորները եւ ով է պատասխանատուն։ Շնորհակալ եմ։ Կարող եք Շատ լավ, չարձագանքել, եթե ուզում եք։ Գրավոր ուղարկելու կարիք չկա, պարոն Սիմոնյան, կպատասխանենք այդ հարցին։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ ես որպեսզի ընթացակարգերը պահպանվի, այդ գրավոր հարցումը խնդրեմ իմ խորհրդականներին, օգնականներին կազմակերպեն եւ ուղարկեն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։